Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Միացյալ Նահանգներում են հասկանում, որ պատերազմ չի կամ արճակատում չի Իրաքի հետ, պատերազմ չի Սիրիայի հետ, Իրանը բոլորովին այլ տեսակի, այլ կալիբրի խաղացող է և ուժ է մեր զավոր արևելքում, և բացի այդ, Միացյալ Նահանգների ներսում ժողովրդի մեջ նույնպես չկա այդ միասնականությունը Իրանի դեմ պատերազմելու։ Դոնալդ Թրամփի հայտարարությունները իրանական կողմից նշեցին, որ այլևս չեն պատասխանելու, որովհետև դրանք զուտ հայտարարություններ են և իրականություն չեն դառնում։ Եվ դա այս վերջերս երեկ կամ այսօր կրկին ապացուցվեց, այսպես ասած, որովհետև նախագահ Թրամփը հայտարարեց, որ Իրանի հետ սկսելու է առանց պայմանների, առանց նախապայմանների բանակցություններ, պատրաստ է սկսել, եթե իրանական կողմը ցանկություն ունի, բայց դրանից անմիջապես ժամեր անց պետք Արտուղ Պոմպեոն հայտարարեց, որ ոչ, իրենք ունեն նախապայմաններ, և այդ նախապայմանները թելադրեց կամ առաջ քաշեց նախապայմանները մի քանի, որոնք էին Իրանը չպետք է շարունակի միջուկային այդ մրցավազքը, իրանական կողմը պետք է հարգի իր ժողովրդի կարծիքը, և նման բաներ։ Այսինքն, եւ իրանական կողմից անմիջապես եղավ արձագանքը, որ անհասկանալի է, երբ երկրի առաջի դեմքը մեկալ, մեկ այլ բան է ասում, և պետք Արտուղարը բոլորովին այլ բան, և իրանական կողմից էլ իրենց պահանջները առաջ քաշվեցին, արդեն ոչ թե պետք արտաքին գործերի նախարարի կամ առաջի դեմքի Ռոհանիի մակարդակով, այլ պարզապես Ռոհանի աշխատակազմի ղեկավարի տեղակալի մակարդակով Աբու Թալեբին հայտարարեց, որ իրենք ունեն իրենց նախապայմանները, ցանկացած ճգնաժամ դա լինի նավթ արդյունաբերությանը, թե մեկ այլ ոլորտին վերաբերող, խորացնելու է ճգնաժամը, տնտեսական ճգնաժամը Իրանում, հանգեցնելու է նոր դժգոհությունների, և կարծում եմ սա էլ հենց Միացյալ Նահանգների նպատակն է։ Վերադառնալով տարածաշրջան, հատկապես մեզ առնչվող հատվածը, եթե այսպես գնա, պատժամիջոցները կիրառվեն, նավթա արդյունահանումը պակասի կամ միգուցե դադարի անգամ իրանական կողմից, հիմնական խաղացող է դառնալու տարածաշրջանում Ադրբեջանը, որքանով է սա վտանգավոր մեզ համար։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։